Ներողություն, ում եք տեսնում որպես երկրի հաջորդ վարչապետ, ում կուզենայիք, որ լիներ։ Մոտ։ Ոչ մեկի։ Ձեզ են տեսնում։ Ոչ մեկի։ Անպայման, բա։ Ինչու՞։ Որովհետև լավ մարդ է, մարդկությանը պիտանի մարդ է։ Իսկ ինչպիսին պիտի լինի, եթե Այդպիսին։ Հայրենիքի համար։ Դե հայրենիքին նվիրված մարդ է։ Այդպես մարդիկ պիտի լինեն, թե չէ երկիր տվողներին բերեն, դրեն ումն է պետք։ Արման Թաթոյանը բավականին խելացի քաղաքական գործիչ է։ Վատը չի։ Ոյ, մի Կարապետյանին, Կարապետյանին մենք կուզենք։ Հաջորդ վարչապետ իմ համար չկա, կա մի հատ եւ անկրկնելի Նիկոլ Փաշինյան։ Կարգ, կանոն ու լիքը պես լավ բաներ։ Իսկ հայրենիքի հետ կապված։ Դե հայրենիքի համար բերեք այդ չմանրամասնեմ, հա։ Այդ հայրենիքի համար ժամանակին կարային մտածեին, զենք զինամթերք գնային։ Փաշինյանին չեմ սիրի, ատում եմ, որ ինքը ստորագրել մեկ անգամ ասել է Ղարաբաղը Հայաստան է, հիմա էլ ասում է, չէ, Ադրբեջան, հանձնել է մեզ բերել ստեղ, սոված տարավ մեր ժողովրդին կոտորում։ Մի բան էլ հա։ Պիտի ասեմ Փաշինյանին։ Մարդ որակ չունի նրա։ Մի ուրիշ հարց էլ։ Դուր։ Նա մարդ ասել ամոթ է։ Ով էլ Փաշինյան ուզում է ընտրի, գնա ընտրի։ Ես չեմ ընտրի։ Գնա ընտրի, երկու անգամ կստորագրես։ Երեք։ Հա, լավ կանես։ Հիմա ես չեմ ուզում։ Մենակ ուզում եմ իմ տունը, իմ տեղը, ես գնամ իմ տանս ապրեմ, իմ տանս սատրեմ։ Ձեզ ստիպել է որ ընտրեք։ Դու ասում ես գնա ընտրի, ուզում ես երկու Ինձ խրկել է, իմ տնից խրկել է։ Հա, ինձ խրկել է։ Էդ եմ ասում, ուրիշ բան չունեմ ասում։ Վարդան Ղուկասյան դոգ։ Ինչու՞։ Ես դրան եմ ընտրում, վերջ։ Ես դրան եմ նախատեսում։ Ես 3 անգամ դիմեցի Փաշինյանի աշխատակազմին, 3 անգամ դիմեցի առողջապահության նախարարություն իմ վիրահատության համար, ոչ մեկ ինձ չօգնեցին ոչ մի հարցով։ Եւ մինչեւ հիմա արդեն եղավ 3 տարի ես վիրահատության կարիք ունեմ։ Թոշակառու եմ։ Ես։ Ինչու՞։ Որտեւ լրիվ վարչապետ են ուզում, ես էլ կուզեմ վարչապետ եմ, ինչ պակաս է։ Ժողովրդի մասին գոնե մտածեմ։ Ինչ կանեք։ Ժողովրդին կօգնեմ։ Ես ոչ մեկին։ Անձի։ Ոչ մեկի։ Ինչու՞։ Որովհետև պետությունը կործանվել է, չկա ոչ մեկը։ Սաղ իրաց պաշտոնի համար են կռիվ անում։ Անի ջան, բարև ձեզ։ Էս Ում եք տեսնում հաջորդ վարչապետ։ Նիկոլ Փաշինյանն էլ ո՞ւմ է։ Ինչու իրեն։ Որովհետև արժան է, ով կա իրանից բացի լավ ղեկավար։ Ուրիշ մեկին տեսնում եք։ Ես հարցերն եմ տալիս։ Ես չէ պատասխանում եմ, ձեր հարցը հարցով եմ պատասխանում, Անի ջան։ Ուրիշ մեկին չեմ տեսնում ես։ Նորմալ ղեկավար չկա։ Ոչ մեկի։ Չեմ տեսնում։ Ոչ մի հատ մարդ չկա այս երկրում։ Երկրորդ կարգի հաշվանդամ եմ։ Մարդս երկրորդ կարգի հաշվանդամ է։ Երկրորդ կարգի հաշվանդամ է։ Տղես զինվորական հիվանդ է։ Փարոսը կտրել են։ Իմ երեխան թող սոված մնա, որ երկրի համար արունը թափի։ Երկրորդ կարգի, բա հոգեկանը խանգարվել է, երկրորդ կարգի հաշվանդամ է դառի։ Ես էլ մանկուց հիվանդ է։ Մարդս մի նեղվի։ Թող տան մի հատ բալեթի վրա ծախսեն այդ փողը։ Ասկի ուրախություն չտենա այս Հայաստանի ղեկավարությունը։ Մեկին 100 միլիոն են տալում, մեկին 20 հազար էլ չեն տալում։ Էդի շնորհք է։ Ոչ մեկին էլ չեմ տեսնում։ Չգիտենք, հələ չգիտենք։ Հենց այնց չենք տեսնում։ Նախ քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Երրորդ կարգի հաշմանդամ եմ։ Այս 8-9 տարի է գնում եմ թոշակի, ամեն տարի կանչում բերում են, օրենք ա փոխվե օրենք, մինչև պտի ծերությունս գա, 63-ս լրանա, նոր ցմա ինձի թոշակ տան։ Հիմա ես իմ թոշակով գնում եմ ցախ եմ առնում, դրա հետ վճարայինը ո՞րն ա։ Ո՞րն ա դրա հետ վճարայինը։ Բոլոր թոշակառուներն էլ դժգոհ են։ Ոչ աշխատանք կա, ոչ գործ կա, ժամանակին վայրենի գործարանում արհեստավոր եմ եղել, աշխատել եմ։ Հիմա մի կերպ գոյատևում ենք, կոմունալ, ձմռանը մեր տունը դուրսը մեր տնից տաք է, հենց մի գնանք մեր տուն, մեր տունը դրսից ցուրտ է։ Համեմատական կարգով իմ կարծիքս է, Թաթոյանը ավելի խելոք է, քան մնացածը։ Քանի որ նա եղել է մարդու իրավունքների պաշտպան, որովհետև ժողովրդի պահանջմունքները բանը սաղ ընկեր գիտի, մարդկանց սաղ իրան էին դիմում, դրա համար ինքը ավելի մարդամոտ է, քան մնացածը իմ կարծիքով։ Պահանջմունքները մարդկանց ժողովրդի շփվել է ժողովրդի հետ, իմանում է։ Օրինակ, էս որ տղա է, ընտրեք։ Շատ լավ տղա է, թող ընտրի։ Ես չեմ հետաքրքրվել դրանցով, Աստված իրանց է, ով կուզի թողնել ելնի։ Ինձի։ Ինչու՞։ Հա։ Որտեւ ոստե վարչապետ չկա նորմալ։ Ինչու՞ չկա։ Չկա։ Եթե ընտրենք էլ Սամվել Կարապետյան։ Թե չէ, այստեղ վարչապետ գոյություն չունի։ Մենակ ուտելու գործին է կային այդ վարչապետը։ Հիմա ասեք, ինքը իր դիրքորոշումը ունի, դուք ձերը։ Մի ընդհատեք, լսում եմ ձեզ։ Հիմա լսում եմ ձեր կարծիքը։ Մեր կարծիքը մի հատ Նիկոլ Փաշինյան։ Մենք իրանից շատ գոհ ենք, շնորհակալ ենք, ինքը շատ լավ անձնավորություն է։ Սամվել Կարապետյանին։ Ինչու՞։ Որովհետև նա մեծատառով մարդ է, ոչ թե խաբեբա։ Իմ տղաները մեկը գնաց պատերազմի դաշտ, վիրավորվավ, հետո հիվանդացավ, մահացավ։ Երեխաներ մնացել են իմ ուսին։ Մյուս տղաս էլի նորից Թիֆլիսում ծառայում էր, Գարադոկը վառեցին, այդ երեխեն էլ հիվանդացավ, իր աղբոր հետ նույն տարում երկու աղբեր մահացան։ Հիմա ես իվալիտ երեխա ունեմ բանակից, իվալիտ երկրորդ կարգի հաշմանդամ։ Ես էլ միայնակ ծեր թոշակառու։ Իմ փարոսից զրկել են, խի, ինչի համար, 8 ամիս չեմ ստանում, որ ես հոգեբուժարան հաց ստանեմ իմ երեխուն։ Ինչի զրկեցին, որ տան պարգևավճար, հա՞։ Բոլորին տան պարգևավճար, իմ երեխու փարոսը խի կտրեցին։ Ինչի համար, ես միայնակ ծեր թոշակառու եմ։ Բանկ եկեմ բերե դրա շոշի վրեն ծախեմ, որ իմ իվալիտ երեխեքը պահեմ։ Բանկ եք, փակած բանկ եք։ Խի, ինչի համար։ Պարգևավճար կտա, բա փարոսները խի ա կտրում, պարոն Փաշինյանը, խի ա կտրում։ Բա ես էլ եմ ուզում ապրեմ։ Ես Փաշինյանին չեմ ընտրի։ Ինքը չէլ է մարդ ու չէլ լինի։ Թող գան ինձ տանեն դատեն։ Ես ճիշտ է խոսող մարդ եմ։ Ես ոչ մեկին չեմ կարող ասել, ում ընտրեմ, ում չեմ ընտրել, բայց ես Փաշինյանին չեմ ընտրի, որովհետև ժողովրդին քամեց արդեն, կերավ։ Արա մեր ժողովուրդը էշ են, էշը չեն կարող խոսեն ախպեր։ Սախն է մեկ, որ դրած ամեն ինչի վրա։ Ժողովուրդը մեղք են, ճշմում ասած։ Մտնես, այնես տներս մտնում ախպեր, երկու ոտն չկա ախպեր, կռվող մարդ է, ոչ չկա, ձեռ չկա ախպեր, բայց ինքն ախպեր նպաստ է, այն էլ ա կտրած իրա վրա։ Չէ, չենք պատասխանում կներեք։ Բոլորից հոգնել ենք արդեն։ Որը բարին ա, նրան էլ կընտրենք։ Չեմ ուզում պատասխանել։ Արման Թաթոյանին։ Ինքը որպես մարդ, որպես անձնավորություն, որպես կիրթ գրագետ կարելի է իրան ընտրել։ Արման Թաթոյանին էլի կողմնակից եմ լրիվ։ Որովհետև իրոք մարդը իր ասածի մեջ առաջին նյութ կա, առաջին ինքը տեսք ունի, երկրի ղեկավարի տեսք ունի, պետք է երկրի ղեկավարը տեսք ունենա դրսում արտասահմանում բոլոր։ Ես այդ մարդուն համակրում եմ։ Երևում որ այդ մարդը կաշխատի էլի։ Խոսալուց նորմալ տպավորություն ա թողնում, չգիտեմ։